Քանի անգամ կարելի է ամուսնանալ եկեղեցական կարգով։ 2. Հայոց եկեղեցու անդամ եմ, ցանկանում եմ պսակադրվել մեր եկեղեցուն, բայց ապագա կինս ռուս եկեղեցուց է։ Ինչ անել։ Ամուսնության նախապայմաններից մեկը դավանական միությունն է զույգերի միջև։ Հետևաբար այս դեպքում ձեր ապագա կինը պիտի անդամագրվի հայոց եկեղեցուն եկեղեցական ծեսով։ Ընդունելով հայոց եկեղեցու դավանանքը եւ այսուհետեւ հաղորդվելով մեր եկեղեցուն։ Կարող է հարսանիքի խաչեղբայր քաբորը տարբեր լինել մկրտության կնքահայրից։ Այո, այս մասին իդեպ ես տեսանյութ ունեմ կարճ։ Ամուսնական մատանիները ոսկուց թե արծաթից պետք է լինեն։ Նյութը կարևոր չէ։ Ճիշտ է, որ հարսի հայրը պետք է նրան ուղեկցի եւ եկեղեցում հանձնի փեսային։ Նորաձև երևույթ է եւ ազդված օտարներից։ Նման բան չկա, երկուսը միասին պետք է մտնեն եկեղեցի։ Տարոսիկները պետք է օրհնել, թե ոչ։ Ոչ։ Պետք է ամուսնանալ հին, թե նորակառույց եկեղեցիներում։ Կարևոր չէ։ Կարևոր է ստանալ Աստծո օրհնությունը։ Կսպասեմ ձեր նոր հարցերին, լավ եղեք եւ առողջ։